հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, հանձնաժողովը բացասական եզրակացություն է տվել նախագծին, շատ պարզ պատճառով, որովհետև սահմանափակումներ չլինելու դեպքում հիպոտեկային կառուցապատողից գնված հիպոտեկով 1 միլիոն դոլարանոց, 10 միլիոն դոլարանոց, 100 միլիոն դոլարանոց առանձնատունը Երևանի կենտրոնում, դրա ամբողջ տոկոսադրույքը պիտի վերադարձվի։ Այստեղ մենք դրամաբանություն չենք տեսնում, եթե խոսքը բազմանդամ ընտանիքների մասին է, ապա գործող շեմը նույնիսկ 55 միլիոն անոց, 55 միլիոն դրամի 115 000 դոլար է անում, այստեղ որևէ սոցիալական ինչ-որ արդարության կամ սոցիալական անարդարության մասին հարց լինել չի կարող, նույնիսկ հանձնաժողովի նիստի ժամանակ հնչել է կարծիք, որ գոյություն ունեցող շեմը պետք է իջեցնել, որովհետև եթե մենք անվերջ վերադարձը, եկամտային հարկի վերադարձը իրականացնենք, ապա շատ շուտով Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն չի բավարարի այդ գումարները վերադարձնելու համար։ Շնորհակալություն։ Քվեարկություն ենք անում։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը 7-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 43 դեմ 72 ձեռնպահ 2 որոշումը չի ընդունվել։